Երևանյան 10-րդ միջազգային երաժշտական փառատոնի մեկնարկով կբացվի Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի 2016-2017 թվականների համերգաշրջանը։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Էդվարդ Թոփչյանը նշում է. Այս տարի հաջողվել է փառատոնում ներգրավել նաեւ հանրային դիրիժորների՝ Զինայսկուն եւ Կարաբիցին, ինչն անցած տարիներին գրեթե անհնարին էր թվում։ Այսօր բացման համերգն է հիանալի առաջին մեծության ջութակար Վիվիան Հագների հետ միասին, որը երեք արդեն վարպետության դաս ունեցավ